Բարև ձեզ, դարգելի հետևորդներ, ես ձեզ ողջունում եմ Politikemi YouTube-յան ալիքի ու եթերում, ձեզ հետ եմ ես Բորիս Մուրադազին, այսօր խոսելու եմ շատ կարևոր արդյունք տեղի ունեցող գործընթացների մասին է, իսկ եթե ավելի կոնկրետ, Արցախի բանակը լուծարելու քննարկումների մասին է, որոնք ունեն իշխանությունները, ուրեմն դուք հիշում եք, որ Նիկոլ Փաշինյանը հրապարակային իր հայտարարություններից մեկի ժամանակ ասաց, որ արցախցիները պատրաստ են հրաժարվել բանակ ունենալուց, եթե դա ապառազմականացվի այդ գոտին եւ ադրբեջանցիները իրենց զորքերը հետ քաշեն։ Ուրեմն ես ասեմ, որ այս հրապարակումից, հրապարակային հայտարարությունից առաջ ես ինքս ունեցել եմ հրապարակում եւ բացահայտումներ եղել, հա, թե ինչ է սպասվում առաջ։ Եվ հենց կարևորագույն կետերից մեկն այն մասին էր, որ Արցախում պատրաստում են բանակի պետական ինստիտուտների լուծարման գործընթացի մասին Նյանի գլխավորությամբ, այն ժամանակ, այսպես բական արձագանք եղա, հրապարակում է, որ այն կարող է վնասել այն, եւ որ չի կարող նման բան լինել, բայց ահա եկավ ժամանակը, հա, եւ մենք տեսնում ենք, որ ոչ միայն կարող է նման բան լինել, այլ արդեն փորձում են մի բանակցությունների բանակցություններում հաստատված պլանի սպասվող քայլերը հետեւյալն են, որ Արայք Հարությունյանը ստեղ հանրայրուտ, որովի նվազեցնել ազգային ժողովի դերը Արցախի, որ ընտրովի մարմինն է, կպատվիրակի այդ ազգային ժողովի շատ լիազորություններ հանրային խորհուրդ կոչվածին, որ ժողովրդական միլիցիա ստեղծելու անվան տակ Արայք Հարությունյանը վերջնականապես քանդելու է առանց այն էլ իր կարողությունների մեծ մասը կորցրած Արցախի բանակը, Արցախից դուրս են հանվելու բանակային հատուկ զինատեսակներ, այդում հրետանային եւ զրահմեքենաները, Արցախի ամբողջ պաշտպանությունը մնալու է մի քանի 100 գուցե մի քանի 1000 ոստիկանների վրա, որոնք զինված են լինելու լավագույն դեպքում ինքնաձիգով։ Պետական ինստիտուտների վերջնական ապամոնտաժումից հետո Արայք Հարությունյանը հայտարարելու է, որ պահում է պատերազմից հետո տրված իր խոստումը, հրաժարական է տալու, այդ հրաժարականից հետո պարալիզացված ԱԺ-ի ֆոնին Արցախ այլևս չի ունենալու ընտրված իշխանություն, պատերազմից պատերազմական ծանր վիճակում գտնվող պետության միակ պաշտոնյան լինելու է պետնախարար Ռուբեն Վարդանյանը, սրանից առաջ նշել էին, որ նաև Ռուբեն Վարդանյանն է նշանակվելու պետնախարար, չնայած արդեն հրապարակումը կար, կարծեմ Արայք Հարությունյանն էլ հրապարակային առաջարկել էր դա։ Ուրեմն հետաքրքիր է, որ այս քննադատություններից հետո, ահա, այսպեսի քննարկում է սկսել Արցախում, մեր հրապարակումից մեկ ամիս ու կես ժամանակ անց, նոյեմբերի 11-ին Ազատություն ռադիոկայանը հրապարակում է մի հոդված, որում ասում է, Արցախում պատրաստվում են հրաժարվել պաշտպանության բանակից եւ ան փոխարինել ինքնապաշտպանության ստորաբաժանմամբ, անկամ ոչ թե ստորաբաժանումներ, այլ ստորաբաժանմամբ, պայմանով, որ ռուս խաղապանների թիվն ավելանա, իսկ առաքելությունը տեղակայվի շփման գծի ողջ երկայնքով, Ազատությանը փոխանցեց Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի իշխող խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանը։ Այս հարցի մասին այսօր առաջին հրապարակա վարչապետ Փաշինյանը խոսեց կառավարության նիստում, տեղեկացնելով, թե 10 օր առաջ Սոչիում Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին ներկայացվել է Ղարաբաղի իշխանությունների առաջարկը, որ եթե Արցախի շուրջ ստեղծվի ապառազմականացված գոտի միջազգային երաշխիքներով, ապա նման մասշտաբի պաշտպանության բանակ ունենալու կարիք Ղարաբաղը կարող է չունենալ։ Փաշինյանը չասաց, թե արդյոք Ալևն ու Պուտինը ընդունել են իր առաջարկը, միայն նշեց, որ իշխանությունների այդ առաջարկը մնալու է ուժի մեջ։ Ղարաբաղի խորհրդարանի իշխող Ազատ Հայրենիք ԿՄԴ խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանը հաստատեց, որ պատրաստ են Փաշինյանը խաղապահ զորականը պետք է տեղակայվի շփման գծի ողջ երկայնքով։ Այսպես հաստատվում են մեր հրապարակումները, դժբախտ Արցախի իշխանությունները պատրաստվում են ցան գնալ Արցախի բանակի լուծարման։ Հետաքրքիր է, որ Նիկոլ Փաշինյան դրա մասին խոսելով ասում է, որ Արցախի իշխանություններն են առաջարկել, բայց դա Ալիևի պահանջն է, ընդհանրապես, մշտապես Ալիևը հրապարակ
մասին խոսել է, մենք սեպտեմբերի 28-ին գրել ենք, որ Հարությունյանի եւ Ալիևի ներկայացուցիչների միջև նման պայմանավորվածություն է ձեռք բերվել, եւ Արցախը կամ Հայաստան իշխանությունները ու Արցախի իշխանությունները Ադրբեջանի պահանջը, Ալիևի պահանջը ներկայացնում որպես Արցախի առաջարկ։ Այն է չունենալ բանակ։ Սա աղետալի հետևանքներ, շատ հարցեր լուծվեն։ Հիմա Նիկոլ Փաշինյանը Արցախի իշխանությունների ձեռքը բռնած հայկական կողմի առաջարկի անվան տակ փորձում են քանդել Արցախի բանակը եւ կատարել Ադրբեջանի կարևորագույն պահանջներից մեկը եւ պաշտպանության բանակից փոխանվել ինքնապաշտպանության ստորաբաժանմամբ, հա, իսկ բանակը վերածվելու է ճանապարհով, եթե գնա, սա լինելու է ավելի մեծ հաղթանակ Ալիևի համար, քան 44-օրյա պատերազմը, որովհետեւ գաղափարները, մտքերը, իրողությունները շատ ավելի կարևոր են, քան ռազմիդաշտում կամ դավաճանության միջոցով արձանագրված հաղթանակը։ Ինչու են մարդիկ անգամ կորցնելով ամբողջ պետությունը, հա, իրենց կառավարած, իրենց ղեկավարած, գնում են այլ երկրում, ստեղծում են այդ պետության, իրենց կորցրած պետության վտարանդի կառավարություն, որովհետև այդ կառավարության գաղափարը շատ կարևոր է։ Հիմա այլ բանակի գաղափարը շատ կարևոր է ունենալ այդ բանակի գաղափարը։ Ադրբեջանցիները գուցե հիմա համաձայնեն բանակի ստատուսը իջեցնելու ինքնապաշտպանական ստորաբաժանման, բայց միայն այնքան ժամանակ, որպեսզի հնարավոր լինի մարսել այս պրոցեսը, ոչնչացնել Արցախի բանակը, հետո ինքնապաշտպանական ստորաբաժանումն էլ կոչնչացվի միանշանակ։ Այլևս Արցախը հնարավորություն չի ունենալու այնպիսի, որը թույլ կտա նորից ստեղծել բանակ։ Համենայն դեպս առաջկա տասնամյակների Արցախի պաշտպան բանակը ստեղծվել է 1988 թվականից սկսված Արցախյան շարժման եւ այդ շարժումը շարժումից հետո եկած ազատագրական պայքարի շնորհիվ, հաղթանակի շնորհիվ։ Դա ձեռք է բերվել արյուն ու քրտինքով, ծանր աշխատանքի միջոցով։ Հիմա պարտությունից հետո, երբ հնարավորություն չկա պրոցեսը կրկնելու, հնարավորություն չի լինելու նաև բանակ ունենալու, եթե սա հանձնվի։ Դա նույնն է, որ մեկի ընդհանրենք ծնողները շատ դաժանակի պայքարի արդյունքում վերցնեն ինչ-որ կարևոր, մեր դեպքում դա բանակն է, հարստություն, սեփականություն, որդին համաձայնի այդ հարստության իրավունքը տալ ուրիշին կամ հրաժարվել այդ իրավունքից, հասկանալով նաև, որ ինքը այնքան թույլ է, որ հնարավորություն չունի, չի ունենա կրկնելու իր ծնողների սխրանքը, իր նախնիների սխրանքը, եւ եւս մեկ անգամ այդ հարստությունը, մեր դեպքում այդ պաշտոնական բանակը ունենալու փորձը չի կրկնվի։ Չի կարողանա առնվազն կրկնել, ռեսուրսները թույլ չեն տալու։ Եվ այս պարագայում ինձ համար բավական զարմանալի է Ռուբեն Վարդանյանի դերակատարումը։ Ըստ էության, Ռուբեն Վարդանյանը ստանձնելով պետնախարարի պաշտոնը, ըստ էության վարչապետի պաշտոնը, մասնակից է դառնում այս պրոցեսներին։ Եվ սա, եթե Նիկոլ Ալիևին հաջողվի ոչնչացնել Արցախի պաշտպանության բանակը, դա է Ռուբեն Վարդանյանի մեղավորությունը, եւ Ռուբեն Վարդանյանը եւս պատասխանատու, ինքը չի պետք է կարողանա Արցախի բանակը քանդելուց հետո, դրան մասնակից դառնալուց հետո հնարավորություն ունենա ավելի մեծ քաղաքական պրոցեսների մասնակցելու որպես փորձառություն ունեցող։ Սա ինքը պետք է հստակ իմանա, որ առաջին իր քաղաքական հայտը, որ նա ներկայացրել է, հայտով ինքը մասնակից է դառնում այս պահին Արցախի բանակի քանդման պրոցեսին։ Եվ Ռուբեն Վարդանյանը չի կարող անտարբեր մնալ, չի կարող դիրքորոշում չհայտնել սրա մասին, պետնախարարն է ի վերջո, եւ ես ինչու եմ առանձնացնում Ռուբեն Վարդանյանին, որտեղ մնացած բոլորի մասը արձ է Արցախում, Հայաստանում, հա, իշխանության մեջ գտնվողների։ Ռուբեն Վարդանյանը արդեր, հա, քաղաքականության մեջ եւ պետական պաշտոն զբաղեցնելու հարցում է նոր մարդ, եւ մենք չգիտենք ինչ դիրքորոշում ունի։ Ինքը կիսում է այս դավաճանական ծրագրի բերը, թե ոչ։
Ես համենայն դեպս այս պայն տպավորությունը, որ պատրաստ էինք կիսել այդ դահաճանական բերի ծանրությունը, Արայիկ Հարությունյանի հետ, հանուն ինչ-որ մութ շահեր գնելու, ավելին Հայաստանը ընդհանրապես հայտնվելու շատ ավելի մեծ խնդրի առաջ. Սա նաև հայաստանցիներիս է վերաբերվում, որ Արցախի բանակի ոչնչացում միայն Արցախի մասին չէ, դա բոլորիս մասին։ Եվ ես մի բան եմ ուզում պատմել մեր մոտ տարածաշրջանի մասին, որպեսզի հասկանաք, թե թուրքերը ինչ վերաբերմունք ունեն այդ բանակ ասվածից դրա կարգավիճակին, դրան ինչպիսի կարևորություն են տալ։ Եվ ինչու եմ վստահաբար ասում, որ այդ ինքնապաշտպանական ստորաբաժանումն էլ չեն թողնելու։ Իրենք հիմա այսպես աստիճաններով, level-ներով իրենց խնդիրը լուծում են։ Հիմա առաջին level-ը, առաջին հաղթանակը պաշտպանական բանակը ոչնչացնել, իրենք կհամաձայնեն, որ իբր մենք ձեզ կունենալ, հետո երբ որ առաջին պատերազմի հաղթանակի արդյունքը կոչնչացվի, վերջին արդյունքը ընդունվում։ Իրենք նաև ինքնապաշտպանական այդ ստորաբաժանումն էլ պահանջում ու ոչնչացնել, դա վստահեցնում է։ Եվ դա բերում եմ մեր համայնքի փորձից 2014 թվականին, երբ Եզդիի նկատմամբ իրականացվեց ցեղասպանություն, որը միջևյալ շարունակվում է իրաքում։ Եզդիները ձևավորեցին ինքնապաշտպանական խմբեր, այնպես ինչպես ուզում են Արցախի այսօրվա իշխանությունները բանակի ստատուսից իջնել ինքնապաշտպանական խմբերի ստատուս, հա։ Եզդիները ձևավորեցին, չկարողացան ձևավորել բանակ, այդ արցախյան այդ հաղթանակի ծավալները չկար այնտեղ, Եզդիների ինքնագիտակցությունն էլ այդքան չէր, եւ ես պայն էլ այդքան չէ իրաքում։ Եվ ինքնապաշտպանական խմբեր են ստեղծել, որոնք փորձում են նմանվել բանակի, Արցախի բանակի ներու են կարգավիճակից։ Թուրքիան, Թուրքիայի նման պետությունը, որը կարող է ցանկության դեպքում այդ ինքնապաշտպանական խմբերը ոչնչացնել իր ռազմական ուժի գերակայությամբ, անգամ Իրաքի տարածքում ունեցած իր ռազմաբազաների գերակայությամբ, Թուրքիան անհանգստանում է այդ ստորաբաժանումների գոյությամբ, և Իրաքի կառավարությունից անընդհատ պահանջում է, որպիսի այդ ստորաբաժանումները ինքնապաշտպանական ցեղասպանությունից հետո ստեղծված ստորաբաժանումները եզդիական ինքնալուծարվեն, այնպես ինչպես Ադրբեջանն է պահանջում Արցախի բանակի դեպքում։ Ինչու՞, որտեղ իրենք հասկանում են, որտեղ եթե մի ժողովուրդ ունի ինքնապաշտպանական խմբեր, այդ խմբերը ինչ որ դառնալու են բանակ, բանակը ինչ որ դառնալու իրենց համար գլխացավակ։ Հիմա Եզդիները բանակ չունեն, իրենք չեն պահանջում բանակի ստատուսի իջացնել։ Հիմա Արցախում որպեսի միանգամից ամեն ինչ տեղի չունենա, որը կարող է հանրային դժգոհությամբ բերել եւ պլանները փոխվեն, ասենք իրենց տեղապահներին այդ Արայիկ Հարությունյանի, Նիկոլ Փաշինյանին վտարեն, իշխանական աթոռներից իրենք ստատուսն են ասում, եկեք իջեցնենք, դարձնենք ինքնապաշտպանական ստորաբաժան։ Եվ հետո, երբ որ դա դառնա ստորաբաժանում, ինչպես Եզդիների դեպքում իրաքում ինքնապաշտպանական խումբ ընդամենը, ամեն բան կարող ոչնչացնել, որովհետև եթե ինչ-որ կառույց կա, ինստիտուտ կա, ինքը կարող է զարգանալ, կարող է դառնալ նորից դառնալ բանակ, իրենք դա էլ կոչնչացնեն։ Ես դրա համար եմ ասում, որ ենք ամեն կետ գնալու են դրա։ Եվ Հայաստանի ու Արցախի իշխանությունները սա պետք է գիտակցի, թե ինչ պատասխանատվության տակ են։ Արցախցիներն էլ եւ հայաստանցիներն էլ պետք է հասկանան, թե ինչ են պատրաստում սրանք անել։ Սա ինչ քննարկելու թեմա է։ Այդ որ մի իշխանությունը բանակը գնացին, լավ չգնացին, իսկ եթե ռուսները կամ ամերիկացիները թող ապահովեն, իսկ եթե ռուսները, ամերիկացիները, այլ մոլորակայինները ինչ որ շահերի ձելնելով պայմանավորվեցին ադրբեջանցիների ու թուրքերի, ինչ է կանելու այդ ժամանակ։ Նոր-նոր սկսելու եք ինքնապաշտպանական խմբեր, չէ՞, ձևավորել։ Եթե մեզ չվերաբերվեր, բավական զավեշտալի կլիներ սա, բայց սա դավաճանություն է, սա ծիծաղելու չէ։ Եվ սա պետք է կանգնեցվի։ Այս Արայիկ Հարությունյանի թիմակիցը, որ ասում է Արցախում պատրաստ է հրաժարվել պաշտպանության բանակից ու այն փոխարինել ինքնապաշտպանության ստորաբաժանում, պետք է ամենից դուրս գալուց առաջ թուրքը մուրի արժանա, եւ առնվազն արցախցիները պետք է թքեն դրա երեսին ուղղակի։ Եվ այն իշխանը Հայաստանից լինի թե Արցախից, հա, Հայաստանից
Խոսելով ինքնապաշտպանական բանակի լուծարման հնարավորության մասին, թող իր ընտանիքին վերցնի ու գնա առաջնագծում ապրելու Արցախում։ Եթե ինքը այդքան վստահ իր ադրբեջանցի եղբայրների վրա։ Իսկ ադրբեջանը իր բանակը չի լուծարելու։ Արցախի բանակի լուծարման դիմաց ինքը հայկական կողմից առաջարկում են հետ քաշել ուղակի զորքը։ Հետ քաշած զորքը կարելի է առաջ բերել, բայց լուծարված բանակը չի կարելի վերականգնել։ Առնվազն մոտ ապագայում վերականգնել։ Սրա մասին եմ ուզում խոսել, արգելի հետևորդներ, առաջարկում եմ անպայման կիսվել այս քննարկման, շատ կարևոր է, որպեսզի հնարավորինս շատ մարդիկ դիտեն սա, եւ նաեւ բաժանորդագրվել մեր ալիքին, դա մեծացնում է մեր լսարանը, եւ այս քննարկումները ավելի շատ մարդկանց հասանելի դարձնում։ Լավ, մնացեք, կհանդիպենք։